Երկու կողմերը վստահաբար կարիք ունեն հանրությանը նախապատրաստելու խաղաղության։ Հայաստանի կառավարությունը հստակ ընդունել է, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը տարածքային խնդիր չէ, այն ժողովրդի իրավունքի և անվտանգության հարց է։ Խաղաղությունը չի կարելի կառուցել շրջափակումների, ճնշումների և ծայրահեղական առավելապաշտական մոտեցումների վրա։ Հակամարտությունը կարելի է լուծել միայն փոխզիջումների, բանակցությունների և հաշտեցման իրական ջանքերի միջոցով։ Եվրամիություն Հայաստան խորհրդարանական գործընկերության կոմիտեի 3-րդ նիստին մասնակցելու համար մարտի 8-ից 10-ը Բրյուսելում էին Հայաստան Եվրամիություն խորհրդարանական գործընկերության կոմիտեի անդամները։ Նիստը վարել են կոմիտեի համանախագահներ Մարինա Կալյուրանդը եւ Արման Եղոյանը։ Մարինա Կալյուրանդն ընդգծել է, Եվրոպական միությունը ողջունում է Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման ուղղությամբ ընթացող ջանքերը եւ ցանկանում է օժանդակել այս զարգացումներին։ Դրական է գնահատվել ավերիչ երկրաշարժից տուժած Թուրքիային Հայաստանի ցուցաբերած մարդասիրական օգնությունը։ Կոմիտեի համանախագահներ Արման Եղոյանը եւ Մարինա Կալյուրանդը փաստել են, վերջին 1 տարվա ընթացքում առավել ամրապնդվել են Հայաստան-Եվրամիություն գործընկերային կապերը։ Արման Եղոյանի խոսքով այս հանգամանքն ակնհայտ է դարձել հարավային Կովկասի անվտանգային հարցերում Եվրամիության այլ ավելի ներգրավմամբ։ Կարևորվել է Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելության երկամյա տեղակայումը Հայաստանում։ Թողել է կոմիտեի հայտարարություն, այսինքն Եվրախորհրդարանական պատվիրակության և Հայաստանի Հանրապետության պատվիրակության համատեղ հայտարարությունը Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների ընթացիկ իրավիճակի մասին, որտեղ իթիվս այլ հարցերի նաև անդրադարձ է կատարվել տարածաշրջանային խնդիրներին, մասնավորապես Ադրբեջանի հետ հարաբերություններին, մասնավորապես մի շարք կետերով նախ դատապարտվել է Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականությունը Հայաստանի նկատմամբ սեպտեմբերին, Հայաստանի վրա Ադրբեջանի հարձակումը, մտահոգություն է հայտնվել ուրեմն Ադրբեջանի կողմից հայկական մշակութային ժառանգության բղծման դեպքերի վերաբերյալ, Լաչինի միջանցքի վերաբերյալ կահայտարության մեջ, կոչ անհապաղ հետևել արդյունաբերական միջազգային դատարանի որոշ միջանկյալ միջոցի կիրառմանը և բացել անել ամեն ինչ, որպեսզի միջանցքը բացվի, արտադատական սպանությունների դեպքեր անցած տարի սեպտեմբերի տեղի ունեցած ռազմագերիների սպանությունները, դրանց նկարահանումը և տարածումը ևս այդ մասին անդրադարձ է եղել ու խստորեն է դատապարտվել այս հայտարարության մեջ։ Բռնի անհետացման դեպքերի մասին ևս խոսք կա, մենք գիտենք, որ կան ռազմագերիններ, ովքեր անհետացել են և նրանց մասին տեղեկություն չկա։ Արման Եղոյանը եվրոպացի գործընկերներին տեղեկացրել է, Եվրամիություն Հայաստան համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրի կիրարկումը ըստ գրաֆիկի ընթանում է։ Նախատեսվում է, որ համաձայնագրի իրականացման աշխատանքները կավարտվեն 2026 թվականին։ Հայաստանի կողմից համաձայնագրի հաջողությամբ իրականացման հանգամանքը փաստել են եվրոպացի պատվիրակները։ Հայ խորհրդարանականները հանդիպումներ են ունեցել եվրոպացի գործընկերների հետ, քննարկվել են երկուստեք հետաքրքրություն ներկայացնող հարցեր։